Ինչ է տեղի ունենում օրգանիզմում, երբ մենք դարչին ենք օգտագործում։ Իր հակաօքսիդանտ հատկություններով դարչինը զգալիորեն ղերազանցում է բոլոր այլ այսօվա դրությամբ ուսումնասիրված բույսերին, ավելացնում է ուժերը եւ ամրացնում է ցիրտը, հատկապես օգտակար է հիվանդությունների հետևանքով հյուծված եւ տարեց մարդկանց։ Ընդգրկված է Ամերիկայի եւ Կանադայի ծերանոցների սննդակարգում։ Գիտականները ողջունում են, որ դարչինը ճշում է սնկերի աճը եւ սեռական օրգանների, միզապարկի եւ երիկամների հիվանդությունները առաջացնող ինֆեկցիաները։ Մեծ քանակությամբ օգտագործելու դեպքում առաջացնում է արգանդի կրճատում, խորութ է տրվում ցննդաբերական շրջանում, ավելացնում է կերակրող մայլերի քաթը, նվաստում է խոլեստերինի մակարդակի կարգավորմանը։ Ուտեստների համեմեկ օրը 1-ից 3 գրամ դարչինով։ Բարձrastում է աշխատունակությունը, լավացնում դรามադրությունը, ակտիվացնում է ուղեղը, խորուրդ է տրվում ինսուլտ առաջ հիվաններին։ Օգտակար է գրիպի, անգինայի, տոնզելիտի դեպքում։ Հնում հայտնի է եղել որպես շնչառությունը <th>դարմացնող միջոց։ Բուժել են մկանային սպազմները, բրոնխների астման, माशկային հիվանդությունները։ Դարչինը նաpasteում է մարսողությանը, գազերի հեռացմանը, տվազեստում է, որովայնային սպազմները։ Փոշին լցնում են կտրվածքների, վերքերի վրա։ Բուժիչ հատկություններով ոչ տված դարչինը վաղուցիվեր լայնորեն օգտագործվում է, թե որպես համեմունք, թե որպես դեղամիջոց։ Այն ստանում են ցարի արմատից։ Հին Եգիպտոսում դարչինը համարվում էր 파라վոնների վայելն ца։ Մեր օրերում է այն չի կորցրել իր արժեքավորությունը ուշարունակում է հմայալ մարդկանց իդիուր օրինակ համով ու բույրով դարչինը հարուստ է օրգանիզմին անհրաժեշտ տարբեր սննդանյութերով եւ ոգնում է առողջության հետ կապված ամենա տարբեր խնդիրների ժամանակ այն օշտված է հակաբակտերիալ ու հակաբորբոքային ազդեցությամբ արժունավետ է նաեւ արտակին օգտագործման համար նախատեսված միջոցների՝ բաղադրաշեմ Դարչինը պարունակում է ֆլավոնիդներ, մասնավորապես ցինամալդեհի, որոնք իրենց հակաբորբոքային ազդեցության շնորհի բարելավում են մարսողությունը։ Այն նաև ով տված է հակասպազմատիկ եւ փքահալած ազդեցությամբ։ Ուստի նվազեցտում է այնպիսի տհաճ երևույթները, ինչպիսիք են ցավը, բորբոքումը, փքվացությունը։ Դարչինը նաև բջիջանյութ կալցիում է պարունակում, որոնք նպաստում են ուղիղ աղիքի կանոնավոր աշխատանքին, օրգանիզմից կենսագործունեության տարբեր արգասիցների դուրսբերմանը։ Դարչինի կանոնավոր ու չափավոր օգտագործումը բարենպաստ է անդրադառնում սրտի եւ անոթների վրա։ Այս համեմունքը հարուստ է անդրաժեշտ ճարպաթթուներով եւ հակաօքսիդանտներով։ Նպաստում է խոլեստերինի մակարդակի նվազեցմանն ու կանխում զարկերակային բարձր ճնշման առաջացումը։ Իսկ հակաբորբոկային ազդեցությամբ ողջված բաղադրամասերը մասնակցում են անոթների հյուսվածքների վերականգնման գործընթացներին, այդписով նվազեցնելով ինֆարկտի վտանգը։ Դարչինու մարգա ցինամալդեի խթանում է նյութափոխանակությունն ու ակտիվացնում ճարպերի արդումը։ Դարչինի թուրմը նպաստում է արյան մակրման նոգնում օրգանիզմին օգտագործել ածխաջրերն ու շաքարը որպես էներգիայի աղբյուր, բայց դա դեռ ամենը չէ։ Դարչինի բաղադրամաս կազմող բջիջանյութի շնորհիվ հագեցածության զգացում է առաջանում, իսկ դա օգնում է խուսափել սննդի ինտունման միջայկ կայքում համեղ պատտառների ճաշակումից, այդ պիսով է լավելօրդ կիլոգրամներից։ Համեմուն կպարունակում է ցինամտային B1, որն օրգանիզմում խթանում է ինսուլինի ռեցեպտորները։ Կանխելով դրանց ապաակտիվացումը, ինչի շնորհիվ դրանք աշխատում են օպտիմալ ռեժիմով։ Օրգանիզմը օգտագործում է գլյուկոզան եւ շաքար չի կուտակվում արյան մեջ։ Այսպիսով այն նպաստում է այդ հիվանդության կանխարգելմանը։ Իսկ եթե այնուամենայնիվ հիվանդությունը գլուխ է բարձրացրել, դարձին օգնում է վերահսկել շաքարի մակարդակը։ Դարչինի հակաբակտերիալ ու հակաբորբոխային հատերը ապջտպանում են շնչարական համակարգը ախտացին բակտերիաներից։ Դարչինով թեյ օգտվում է հարբուխի կամ հազի ժամանակ, նվազեցնելով լորձն ու հյուսվածքների բորբոքումը։ Հետազոտությունների արդյունքները ցույց են տվել, որ դարչինի ճապավոր օգտագործումը խթանում է գլխուղեյի աշխատանքը կանխում դրա վ Ağajam ծերացումը։ Լավանու մ է հիշողություն ու ուշադրությունը սրանում տեղեկատվության ընկալունակությունը։ Դա չի նոշտված է հակասպազմատիկ ու ցավազեր կողազդեցությամբ նպաստում է լարված մկանների թուլացման ու թեթևացնում է ցավը նաև ունի միզամուղ հատկություն ինչը նույնպես կարևոր է Դարչին՝ նիրհակաբակտերիալ ազդեցությամբ մակրում է bėրանի խորոչը, կանխում մանրային սնկային վարակները։ Բացի այդ, դարչինը նպաստում է լիարթի մաքրմանը, ինչի շնորհիվ օրգանիզմը ավելի հեշտությամբ է ազատվում տոքսիներից ու կենսագործունեության արգացիկներից, ինչն էլ իր հերթին նպաստում է bėրանի դահաճ հոտից ազատմանը։ 2015-ին իրականացված հետազոտությունը ցույց է տվել, որ դարչինի թուրմը կարող է իրարվել որպես դեղամիջոց ուղեղում որոշակի նյութերի հավաքման դեմ, որը հանգեցնում է հիշողության կորստի կամ Alzheimer-ի հիվանդության առաջացմանը։ 2012-ին իրականացված հետազոտություններից մեկը ցույց է տվել, որ դարչինը նպաստել է aryan meth saccharin-ի մակարդակը։ Նվազել այն, որ եկան 120-ից 360 մկգ դարչինի օգտագործումը 3 ամսվա ընթացքում նվազեցտում է գլյուկոզայի մակարդակը։ Այսին բարձր ճնշումը վտանգավոր է եւ կարող է հանգեցնել սրտային հիվանդությունների առաջացմանը։ Դարչինը կարկավորում է այսին ճնշումը, ինչպես շաքարախտով հիվանդների այնպես էլ առողջ մարդկանց մոտ։ Դարչինը օրգանիզմի համար կարող է աշտպան լինել օտար մանրէներից։ Այն նման հատկություն ունի նաև ուտեստների պատրաստման ժամանակ գիրառելից եւ դարչին պարունակող ուտելիքները ավելի երկար կարելի է պահպանել։ Դարչինը նաև հակաօքսիդանտի դեր կարող է կատարել՝ պայքարելով օրգանիզմում ազատ ռադիկալների դեմ, որոնք կարող են ռեակցիայի մեջ մտնել այլ բջիջների հետ եւ խառնաշփոթ ստեղծել օրգանիզմում։ Սակայն պետք է ուշադիր լինել, թեև դարչինը հարուստ է օկտակար հատկություններով, պետք է զգուշ լինել այն չչարաշահելու համար։ Համեմունքը պարունակում է կումարինների տեսակի քիմիական նյութ, որը կարող է թունավոր լինել մեծ չափաբաժիներով օգտագործելիս վնասելով լյարդը։ Իսկ կասեմ ձեզ եմ ուզում ներկայացնեմ دارչինո մի քանի օգտակար բաղադրատոմսեր։ Մետերոյիս փսխոց։ Մեկ թեյ գդալ փոշին, մեկ ժամ թրմեք 50 մլ եր ջրում։ Խմեք մեկ ականջ ճաշի գդալ օրը 4 անգամ ուտելուց 30 րոպե հետո։ Անհրաժեշտության դեպքում խմեք։ Գريب կանխարգելիչ թուրմ։ 200 մլ երջրի երջ մեջ լցրեք կես թեյ գդալ դարչին, 5-ից 7 հատիկ պղպեղ, 1 ժամ թրմեք կամեք, խմեք, 200-ական մլ օրը 4-ից 5 անգամ։ Գլխացավ, մրսածություն, ջերմություն։ Դարչինի փոշին խառնեք փոքր քանակի ջրի հետ, համասեր զանգվածը լցրեք վուշելյա թիմի մեջ եւ դրեք թրջոց ճակատի վրա։ Հայ բժշկապետը խորհուրդ է, է տալիս դարչին օգտագործել թոքերի արմատացած խոցերի աճերի առանձնանալու բղկոցի լիարթի հիվանդությունների ներքին խցանումների յեգանակի կտրուկ փոփոխության դեպքում պեպենների վերացման համար Մոտ 20 տարի առաջ Կանադայում կատարվել են մեծածավալ հետազոտություններ, գիտնականները եկել են այն եզրակացության, որ մեղրը ակտիվացնում է, է դարչինի բուժիչ ազդեցությունը։ Ինչպես կարծում է ամասիացին, դարչինը բացում է աղձի զորանների խցանումները, մակրումելիարթը թունավոր նյութերից եւ աշխուժացնում է արյան հոսքը։ 1 գրամ դարչինի փոշին խառնեք 1 թեյի գդալ մեղրի հետ, լցեք 200 մլիտր ջրի մեջ, խմեք օրվա ընթացքում փոքր կումերով։ Հիպերտոնիա բարձր ճնշում։ Խառնեք 1/2 հարաբերակցությամբ 3 մեկական թեյ գթալ օրը 3 անգամ շարունակեք 10 օր։ Արթրիտ։ Խառնեք 1/4 հարաբերակցությամբ 1 ճաշի գդալը լուծեք 200 մլ գոլ ջրում։ Խմեք առավոտյան եւ երեկոյան։ Ստրես գլխացավ։ Խառնեք 1/4 հարաբերակցությամբ լուծեք 200 մլ երջրի մեջ։ Խմեք 1-ից 2 կում յուրաքանչյուր ժամը մեկ։ Գլխացավի դեպքում խառնեք 1-ը 1-ի հարաբերակցությամբ 1 թեյի գդալը լուծեք 200 մլ գոլ ջրում։ Դրեք թրջոցներ քիմքերի վրա 30 րոպե տևողությամբ։ Կարելի ավելացնել 1-ից 2 թեյի գդալ նարդոսի կամ դաղձի էթերային յուղ։ Խառնեք 1 գդալ դարչին և 5 թեյի գդալ մեղր 50 գրամ կարագ։ Լවացեք դեմքը օճառով, խառնուրդը քսեք ճակատին։ Ստամոքսահյութի բարձր թթվայնություն, միզապարկի borbokhum փքվացություն։ Խառնեք 1/5 հարաբերակցությամբ 2 ճաշի գդալ լոզեք 400 մլ գոլ ջրում։ Խմեք 100ական մլ ուտելուց 1 ժամ առաջ կամ հետո։ Բերանի տհաճ հոտ։ Կատարեք ողողումներ վերօգրյալ թուրմով։ Մազաթափություն։ Խառնեք 1ական թեյի գդալ դարչինի փոշի եւ դիտափտղի գոլածածյուղ։ 1 ճաշի գդալ մեղր։ Ներմերսեք գլխամաշկին 15 րոպեից լվացեք գոլ ջրով։ Դարչինի՝ մեղրի խառնուրդը 1:4 հարաբերակցությամբ խորուրթը դրվում ուտել տարեց մարդկանց նախաճաշին կարաքի հետ։ Կամ խմել ջրային լուծույթ 1-ից 2 ճաշի գդալ 200 մլ գոլ ջուր նախաճաշից 30 րոպե առաջ։ Դե ինչ իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։